Ağabeyin halıba hayli. Ağabeyin yevsili hayli. Temada halıba hayli hamayka yevsili hayli. Araçın hansı sıfatı olsun. Ama şuradan da açarız. Halıbit sabınır sastırsın. Burada hayli yapka hamayka yevsili hayli. Ինչ է կարծում արժեք պահպանել հայկական համակարգը եւ ենթադրման կազմակերպությունը։ Նա նախասեմ, որ շնորհակալություն ասի Հայաստանի ժողովուրդ է ակնկալվել իր Halep'i hamaykin aman, hamayk çi yeğil, boç el gönlümü yeğil. Da pastes verçeriz, niyasnutun halep'i meç, angah kusakçakanutun iç, angah korebe meç paniz. Kolor ömeç, niyasnagan, çıtap okmutyan, kovanuda kolor aşkadumen tek sevki. Ay, baderazmi, baderazmagan icagi, Hamayın ki zahar ki astıba cahitmanı yok. Badrazmadan ramanak hazır çilini, osamket çilini, gazer çilini. Hayt, mer hamayın ki şunorhiv halepi sırpazdani, araşnur sırpazdani şahani. Hamasın kubazın kolor hilal kok. Yev hayutyan hamar kolor aşkadak nere gıdamni. Քալով ասեմ, որ համայնքը բահելու համար այո, պետք է բահի համայնքը, անպայման պետք է բահի։ Ես այս կանը գտնամ ասել, ուզեմ փոստուզալ մեր ընկերոջը իրտալ իրեն գարձիկը դա, բայց համայնքը բահելու համար մենք բոլոր աշխատանքները պիտի տանում, որպեսի Հալեպի համայնքը բահվի, անպայման բահվի։ Խնդրեմ, հիմա հայ համայնքը պիտի բավի արդկան ժամանակ, որ ալեբահայի կամ սուրիահայի պիտի մնան ալեբի մեջ կամ սուրիո մեջ։ Ալեբի մեջ արդկանալ, ասենք հայությունը ինչպես միշտ ոսկարձազվի, ալեբի տոտոսը չէ, որ ամեն ինչով ապահովված է, ալեբի մեջ արգարիկավորներ եղած են ժամանակի ընթացքին, կարիքավորները ընդհանրապես կգազմեին 10-15%, բայց հիմա արդեն ճգնաժամի պատճառով դարձել է 75-80%։ Այդքան ժամանակ, որ հալեբահայերը հալեբեն դուրս չեն եկել, այդ համայնքը օդի կմնա, զորավոր կմնա և բոլոր գալուստներով։ Հայաստան ինչ շատ Հալեբահայերը, ասենք սուրիահայեր կան, որ լիբանան տեղափոխվեցին, լիբանանեն ուրիշ երկիրներ փոխադրվեցան։ Բայց մեծ հույս ունենք, որ տեղափոխվածները, եթե սուրիան Հալեբը ընդհանրապես պատերազմը խախտվի, մեծամասնությունը ես կվերադառնան իրենց օջախը, իրենց անցյալի հողած մշակույթ։ Ես կուզեմ այսին ընդրում շուրջ ընգարդի կսահայտեմ, ուգասեցիք, որ ետ եմ վերակարում, այլ ողովուրդը շվարած վիճակ ունում, ալև այլ ողովուրդը նաման ավանդասում, սիլա այճակ նաման ալևի ողովուրդը, քանի որ ամիսները ասենք մի տարի ուստեղ ապրում են, իշտ ամեն դեղ իրեն դժվարություններ ունեն։ Այստեղի դժվարություններից մեկը, որ հալեբահայերին դուր չէր գալիս աշխատանքը։ Աշխատանքի վերաբերյալ Հայաստանում չկարողացան կողմնորոշվել, թե ինչ աշխատին, ինչ փոստ դնեն։
դրա համար մարդիկ հանդրդում են այլ երկրեր, որպես իրենց աշխատանքի համար։ Այստեղ հալեբահայությունը ընդհանրապես ես ուզեմ բոլորն էլ իմանան, որ ստեղծագործ ժողովուրդ է, մանավանդ հալեբի հայությունը։ Մի բան, որ արդարություն ուզեն դնեն, ուզեն, որ իրենց խորը այստեղ տանեն, բայց այնպիսի բաներ կան, որ այստեղ ամեն մի երկիր իրեն օրենքները ունի։ Հայաստանի օրենքների մեջ մի կողմը, որ մեզ ցավալի է, մանավանդ հալեբահայության համար հարգային թաշտը։ Հարգային թաշտը շատ կներե, շատ-շատ կներե մեր սուրյահայերու համար այստեղ գործարարելու համար։ Մենք ուզենք խնդրել կառավարությունից, նախարարից, որևէ կամ որևէ մի պատասխանատուից, կոնե սկզբնական շրջանի, սուրյահայերու համար այդ հարգային թաշտից կոնե մի 3 տարիով ազատել, որպեսի մարդիկ կարողանան գործ դնել, արդարացություն դնել։ 3 տարի հետո թող սկսեն վճարել օրենքի սահմաններում։ Այս պատճառներից մեկը այն է, որ արդեն թողնում գնում են։ Որոշակի ապահովություններ է դրել, կասեք կոնկրետ ինչ ապահովություններ է դրել, այն նշեցիք, ոչ մի ապահովություն էական չկա, ու նաև նոր հալեպ ժամապահ սարքում կառուցվում բնակավայրը, ինչ է հետաքրքրությունը առաջացրել հավանաբար դուք կպատասխանեք։ Նոր հալեպի մասին ինքը պատասխանում է։ Ինչ է հետաքրքրությունը, կառուցումը, ասենք խաղարք է, տարածքը կառուցումը, բայց հետաքրքրություն կա մարդիկ ինչքան ուզան, ուշանան, ինչ է լինելու։ Հիմա պրոցեսը երկար է, մեկ տարվա պատմական պետք է ունենք հարցումին բավականելու համար, ինչ որ բիզնեսի վերաբերյալ, եթե մանրամասն գուցեք գիտնալ Սփյուռքի նախարարությունը կամ մեր Սիրիայում նախընտրել համագործակցության կենտրոնը ինչ է ելել։ Նախ ես փոքր բիզնեսը սկսեցի, ես իմ օրինագործությամբ, սկիզբը նախարարի հասարակության ղեկավարությամբ կազմակերպվեցին 3 հավաքներ՝ միջին, փոքր և մեծ բիզնեսներու զարգացման հանդիպումներ, հենց արդատրոների, հայաստանցի և ասենք Սուրիայի մեջ ինչ բիզնեսմեններ կան։ Այդ հանդիպումները եղավ թեմ-թեմ, պաշտոնական մարդկանց հետ, ֆինանսների փոխնախարարի հետ, արգայինի, ասենք փոխպետի հետ և բաց զրույցներ եղան թեմ-թեմ։ Հիմա որ նշվեցավ, որ եթե մեզի հարգային թույլատվություններ կան, թույլտվություններ կան 3 տարվա, դեղաբնակ գործավարի հետ շատ մեծ մրցակցության մեջ պիտի մտնենք, և մենք որ հարգերը չենք վճարել 3 տարի, հոն իրենց ասենք ավելի ճնշված պիտի դան իրենց արդարությունը, մեր արդարությունները ավելի արժան դան, քանի որ մենք հարգ չենք վճարել, այլ համար մրցակցությունը հավասար չեր ընդար։ Հատ 3 տարվա արդոնակիրը կամ 2 տարվա կամ մի տարվա ոն ձեզ պահեցին։ Բայց ուրիշ արդոնություններ դրվեցավ, որ ով որ հոն մեծ ցեխեր ուներ կամ ֆաբրիկներ ուներ կրնար տեղափոխել Հայաստան, հատոն բոլոր արոն առանց հարգային կամ մաքսային պայմաններով կրնար տեղափոխել Երևան։ Հատոն մեծ գումարներ էին և պետությունը թույլ տվավ, որ այդ բոլոր հաստոցները բոլորը տեղափոխեն ստեղ, մեծ գումարներ էին, մարդիկան տեղափոխեցին։ Բայց հոսս ընդհանրապես խնդիր, որ փոքր երկիր է, ժողովրդի թվականակը քիչ է, այդ համար բիզնեսը ունելը քիչ մը դժվար է, և նման հոսթերի օրենքները, ինչ որ եվրոպական մասշտաբի օրենքները, մենք Սուրիայի մեջ կառավարությունը վերջին 20-25 տարիների ընթացքում շատ մեծ կարգին ընթացել է բոլոր արդատրումների, ամեն թույլություններ կուտային և չէին հետապնդեր, ոչ ժողովուրդը զարգանա։ Հիմա հոս է միան խնդիրը, բայց ինչ-որ խնդիրներ լինում են, թիմում ենք մենք Սփյուռքի նախարարությունը, Սփյուռքի նախարարությունները մեզ պատկան դեղերը կուղարկեն և բոլոր թույլությունները, եթե խնդիրները լան, գլուցվի։ Այդ բոլոր խնդրումը Սիրիահայերեն հիմա ընդգրկվել սպասարկման բոլորն է, ահասարակ աշխատանք որտեղ ավելի ճիշտ է, շատ արժանի։ Հիմա մեզ դիմել են մոտավորապես մի տարվա ընթացքում Սփյուռքի նախարարության դիմել են մոտավորապես 7-8 հայ։
Արդեն մենք ամեն շաբաթ մեր անձնակազմը մի քանի այցելություններ կունենանք տարբեր ֆաբրիկներով, դերերով եւ կցանոթացնենք մենք ինչ ուժեր ունենք, ինչ կարողություններ ունենք եւ մարդիկ իրենք շատ շահագրգռված են, որ Սուրյահայեր աշխատեն իրենց ֆաբրիկներում, քանի Սուրյահայեր միշտ աշխատասեր եղած են եւ երկար դարիներով փորձառություն ունի տարբեր ոլորտներում, որ Հայաստանում դեռ գոյություն չի ունեցել։ Իմ ոլորտը գած են ընկերներ ունենք, բայց հիմա ինչ որ Երևանում նայում են տուրիստական քաղաքացիներ, հնարավես ճաշի կամ սպասարկման կամ հյուրանոցային ոլորտների հնարավես ավտոներում են ուզեն, չնայած ավտոտեխնիկաներ ուզեն, աստոցային աշխատողներ ուզեն, որ սովետմետյան փլուզում են վեճ, աս համերը, բոլորը վերացել են, կամ մարդիկ դարիքով մեծեր են, իսկ փոխարինողներ չեն եղած երիտասարդներ, իսկ մեր մոտ այդ սերընթափոխությունը պահպանվել է։ Նշեցիք, որ 600-800 մարդ, հա, դիմում են ապրում, նրանցից քանիսն են։ Մոտավորապես մեծամասնությունը հիմա մենք արդեն մեզի մեր կենտրոն երբ որ գզանկեն եւ գսեն ասիչ մասնակել դուզենք մեր կողմ արդեն կոհեզիոն ունի մի քանի տասնյակ անձեր մնացել են շատ քիչ որոնք չեն դեհավորված ապա կան ընդհանրապես ասեմ դարիքի խնդրեմ ոս Հայաստանի մեջ շատ մեծ խնդրեմ կան ընդհանրապես գզանկեն գսեն 30 տարեկան մաքսիմում 40 տարեկան, իսկ մենք Սիրիայում կտնդրեին 50 տարեկան են մեծ մարդիկ փորձառու։ Ոս է խնդիրը։ Մեր մոտ փորձառուն ավելի կտնդրվի, ոս ավելի երիտասարդ կխնդրի։ Եվ հարցերից մեկը ես այսօր կարելի ունենայի, ընդհանրապես աշխատավարձները քիչ են։ Չնայած որ Հայաստանի հարաբերության խորհուրդն է քիչ է ստանում, այդ դրված կա այսպես է երևի, դրա համար մեր հիմա որ Ալեքսան ասեց, այո աշխատանքի դեղավորում են, բայց մենք երկու ամիս աշխատին, հետո դուրս քանի որ ծախսը մեծ է, մարդիկ քնագարան չունին, վարձով են ապրում, ընտանիք են, վարձկերը թանկ են ապահով, մարդիկ չեն գոյացել, չեն կարողանում դիմանալ այդ ծախսերին, եվ իրենք սովոր չեն մեր մոտ, եթե որ աշխատում ես, քո աշխատավարձը լավ է, քանի որ ինչու լավ է Սիրիայում, քանի որ էժանություն ունի, մեր մոտ էժան է, հետո մարդիկ դամ վարձ չունեն, դունում են ապրելու, իսկ այստեղ վարձով են ապրում, մարդիկ եթե ամսական $200 լինի, ստանան 50,000 դրամ, դամ վարձը արդեն $400-500 է, ոնց աշխատի եւ ընտանիք պահի եւ տան բարձ կտա։ Այդ ցավալի դերից մեկը այն է, աշխատաբարձը։ Այո, մենք դեղավորում ենք, մենք իհարկե ես երկրորդ հարգային դաշտին, մենք չնայած որ սկուրկի նախարարության հետ, քաղաքապետարանի հետ, վարչապետի հետ, անմիջական ուշադրության դարին, այսինքն բոլոր մեր հարցերը պետք եղածին չափով օգտակար դառնան։ Բայց ասեցի աշխատավարձը քիչ է, ցավալի գետերից մեկը այն է, աշխատավարձը։ Իսկ մոտ կդառնա այս քանի ամսվանի հաստատություն, ինչ տոկոսի մարդիկ հեռացել Հայաստան, որ եկել են Հայաստան, Սիրիա, Հայաստան, չեն կարողացել ասել արմարվել եւ հեռացել։ Հիմա ճիշտը ովիրը ովիրը ճիշտ կնպատասխանել, քանի մենք ոյում ենք պաշտոնական դեղեր, ոյում ենք մենք չեն չէ, մեր մոտ չեն գրանցում, ողալում, ընդհանրապես գրանցում ենք մեզ մոտ, ով է գալիս, որ ու կան, իրենց պասպորտներով տվյալներով մեր մոտ գրանցեն, ինչ որ գործի համար, բայց մարդիկ արդեն, որ ու կան Երևան եւ Երևանը արդեն սկսեն որոշել են, որ հայկական անձնակի դիտարկեն եւ պիտի մենին երկրեն ծրակավորված այսինքն, բայց ճիշտ ասեմ, ադան տվյալներ չունենք մեր փողը, իմ ընկերներս կամ ուժ ես կճանաչեմ, մի քանի օրի մեկնած են, բայց թվականակ ինչքան է, չեմ վերնապատասխանել։ Իսկ որ երկրներ։ Հիմնականում ասենք ծանոթները մի մասը Գերմանիա մնացել, մի մասը Շվեդիա, այո, Բավարիա, Շվեդիա, Ֆրանսիա կասումներ, Եվրոպա։
Բացի քիծածի համար մալերու վրա գարշուին չեն դիտի։ Այո, քիչ։ Քիչ քանակությամբ արդի գնացին։ Դիտեն ինչ այս վերջերս է որ Թահմանը չասեմ Բեյրութ Հալեբ ճանապարհը մի քիչ ավելի խաղաղ է։ Մարդիկ հիմա այստեղից գնում են Բեյրութ, Բեյրութից Հալեբ։ Մի քիչ խաղաղվեց այդ ճանապարհը։ Նրա համար մարդիկ ասում գնան, քոնե այնտեղ մենք տուն ունենք։ Տունը գաբրենք, բարձրից վերցնենք։ Նրա համար հիմա ճիշտ ծավալեցանը դեղյակ չեն, քանի հոգի գնացել են, չեն իմանում։ Քանի որ ամեն մեկը դարձել շրջաններ են ապրում, չեն կարողանում իրենց հետ կապ հաստատել։ Բայց կան գնացողներ կան։ Բացի Երևանից էլ կան կենտրոնացած հայերես բանին քիչ քիչ շատ հարմարվում են աշխատանք դրսնային բանները ամեն մեկը։ Այդ ժամանակ շուտամ Երևանում։ Մա ասեմ Ապովյանը կա, Շարագուն կա, տեղավորված են գործերով, բայց ես նախորդ հարցումին պատասխանելու համար արդեն Սիրիայում հենց հարուն քաղաքի մեջ, որ 80,000 քաղաք կա, արդեն հայերը սկսել են դեպքովել Եվրոպա։ Եվ մեծ դժվարություններ կա, որ վիզա ցերկելու համար։ Ասի արդեն մի եղավ գարկումարկած, որ հեշտությամբ կանալ են։ Այսինքն խնդիրը ոչ թե Հայաստանի պայմաններն են, այլ ընդհանրապես դիպանաներն արդեն գիտեք Հալեբեն առաջ, Սուրյանին առաջ, որ պատերազմը սկսել է, 50% արդեն Լիբանանի քաղաքը բաժված էր Ամերիկա եւ Եվրոպա կախտած էին։ Նույնը դամաց համաց սկսվել էր Հալեբը Սուրյայի մեջ, մականը Հալեբենը եւ մեծ քաղաքը Հալեբն է, ադոր համար Հալեբի ընդհանրապես օրինակը գտնակ։ Այսինքն շատ նմանքի մտածված եկած է Երևան եւ Երևանը դեպքովեցան Եվրոպա։ Հիմա Հալեբը ասենք եթե խախանդվի վիճակը, զինաշարժական գրակմարը կա։ Հույս ունենք, որ ես ինչ որ կարգի մեջ եմ ու երկրի հետ, Եվրոպայում էլ փող չեն ընդհանրապես։ Իրավիճակ են այն։ Քանի որ իրենց գործերը լավ եղել է Սուրիայի մեջ, ինձ թվում է, որ ետ կվերադառնան։ Եգովան կա, կացողան կա, ընդհանրապես Լիբանանը որ մոտիկ է, Լիբանանը շատ կացողան է Եգովան կա։ Հասկանալ եք հարկանցական պատերազմը զուգակցում կոնֆլիկտներ, ո՞ր էր ամենամեծ խանգարը հայկական կողմանքին։ Ամենաառաջին ու ամենամեծ խանգարը, որը թույլատրեց համայնքը։ Համայնքը թույլ չէ։ Ձեզ եմ համայնքը թույլ չէ։ Ընդհանրապես ես մի քիչ առաջ ասեցի, բոլորը համախմբված են իրարվող, բայց թույլ չէ։ Այո, քաղաքտոնները լինում են, բայց այսօրվա օրով ես ինչքան ասեմ, քոնի 30,000 քոնե հալիքում գալ է։ Թույլ չեն։ Բայց գիտեք ինչ, պատերազմական այս վերջի շրջաններում ինչ որ տարածանություններ եղան, որ քրիստոնեական թաղամասեր են գրակում, դիմամ չէ, ասենք թե ռակետը նետում են, չեն իմանում որտեղ է գնում կամ ինչ։ Թույլ ասելով ասեցի թույլ է, ոչ, մեր եկեղեցին գործում են դպրոցները, այս վիճակի տակ բոլոր դպրոցները, հայկական դպրոցները բաց են եւ աշխատին, աշակերտություններ թասի գնում են։ Եվ խոսքից մեջ էլ ասեցի, իշխան օգնություններ հետաքրքրվում կրվում են մեր հայերի վիճակով, իհարկե իր կարողություններում սահմանին դա։ Իմ կարծիքովս թույլ չէ, այս իմաստական կարծիք, ստեղ Նարալ Ալեքսյանը ուրիշ հանդերձած է, ասեմ կորիտ նարոզ, բայց իմ կարծիքովս թույլ չէ։ Հիմա հայկական, Սուրյո հայկական խաղուկը, մայր խաղուկը դուրս է, Լիբանանի, Լիբանանի պատերազմը վերջ, Սուրյայի Հալեբի քաղաքը կամ Սուրյայի քաղաքը ավելի իր տեղը կտար աշխարհի մեջ։ Եվ հիմա երբ որ բոլոր կուսակցություններում ղեկավարությունը, ասենք Պարեսիդական հաստատություններու Եվրոպայի կամ Ամերիկայի ղեկավարություններու նայեն, բոլորը կամ Սուրյայինն են կամ Լիբանանն են, այսինքն աս երկու քաղաքները հայրենասեր, մարդասեր ժողովուրդ ուղարկել, թե դիտում
իջմա առաջ առնշեցի, քանի որ արդակախտը Սիրիայում նա մնանամ նոր չի եղած, վաղուց է քախտեին եւ ոն միշտ թարմ արյուն դիլար Եվրոպայի համար կամ Ամերիկայի համար հոն լրիվ ուսուցչուհիները կամ լրիվ կազմակերպությունները աշխատողները գրեթե ղալերեն եւ իտալերեն քախտողներ եղած են ուղղակի մեզի համար անսպասելի էր այս վիճակը նախապատրաստված չէին ասպարակային ընդհանրապես հալիվի քաղաքը միշտ ինքը մյուս քաղաքներում կամ Հայաստանի ասենք Հայաստանը նաև հայերուն ինչ որ 20-30 դարվա 40 դարվա միշտ օգտակար դարձած է մեզի համար օգնություն սպասելը քիչ մը դարօրինակ էր եւ ասենք շատ արագ ծեղով եղա հիմա հոս անպայման պետք է շնորհակալություն հայտնենք Հայաստանի ղեկավարության մասնավորի նախագահին որ առաջին օրեն գումարներ կղրգվել հալի փաչեր ար չեր դեր չէ հայտարարվել չեր հայտարարվել հիմա արդեն կար ժամանակ առաջ հայտարարվեցած որ գումարներ կուղարկվին նորա շուշտ օգնություն ա գումարվելու դոս բայց բետկերը շատ է քանի որ մարդիկ 50 դոլոս անգործ են եւ շշկրտված ասենք վիճակի մեջ են չեն գիտեր ինչ լինեն եթե խնդիրը ավելի բարդանա հիմա հույս ունենք որ շատ դար ժամանակամիջոցին հարցերը վերջանան հաշվության հասնեն աս արյունահայտությունը արաբ ժողովրդի մեջ վերջ գտնեն քանի որ արաբ ժողովրդի մեջ կապնենք եւ իրենց մեկ մաս ենք ուղղակի անհավատալի է որ հաջորդ օրը սահմանես եւ դեսնես երկու ասենք արաբ երկու սուրիացի իրար կմորտեն նամ իրար քչարտե կանտի եւ անհավատալի է ասում բայց չանկերը մեծ են մենք հոն զորավորին միչեմ աղոտքի է կարողը չի դգացած հագարակ ավելի զորացել է չես իգեր հասկեն ասա մենք ընդհանրապես քաղաքի մեջ մրցակցություն ենք ուսակցություն ենք բարեսիրական հաստատություն ենք բայց հիմա մրցակցություն չի գաս նպատակը մեկ է օգնել հալեբա հայերուն հայության որոնք դարձավ Սիրիայի երկարատև դիվանագիտությունը կապված է Լիբանանի վրա կապված ուժերի։ Լիբանանի քաղաքականությունը կապված է Սիրիայի խաղաղ վիճակը։ Եթե Սիրիան չխաղաղի, ուրեմն Լիբանանը խաղաղ չէ։ Ես քիչ ասեմ, որ շատ է հասկացել։ Ավելի քաղաքական այդ մանրամասնությունների մեջ չեն։ Մենք ընդհանրապես հալեպում ենք Սիրիայի վերաշտեն, ոչ մի կողմնակցություն չունենք։ Մենք ծերմբան ենք եւ մեր այս խաղուտը պահելու միակ նպատակը այդ։ Ոչ մի կողմի կողմ չանենք։